Բարև բոլորին, բարի գալուստ Թայթու բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Sirius M4 խաղի անցումը, ուրեմն Ժորժ ջան, տապանից էլի զադանյա էր ստտվ, ինձ թվաց ստեղ հետաքրքիր մասի վրա եմ կանգնել, ու ստեղից հեսա կշարունակենք, հեսա ինձ թվում ստեղ շատ են գալու, այն մարդիկով նորինալիքում ասեմ, որ տեսահոլովակները Ժորժ ջան դուրս են գալիս ամեն օր 20:00-ին շաբաթ կիրակի օրերին նույնպես, այնպես որ բաժանորդագրվեք, կիսվեք ընկերների հետ ու բնականաբար ամեն օր սպասեք նոր տեսահոլովակների լայքով, կոմենտով, ես չգիտեմ խի նայք, նկատվում աստեղ լուսա մանրից արևետում ա, ինչ արնում ա, ինչ-որ տաճ երևույթներ արնում ա, գնացինք, լայք կոմենտը չեք մարնում, չէ՞ ժողովուրդ, ինձ ուզում են հավատացնել, որ ասես ոչ մի բան չի լինելու հեսա, լավ, ես ինչ չարա, իսպոլզվեց պերվի գլյուչ, ու հաբա բայարգը, բայարգը, բայց չէ սրանց դրաբաշ, հանգիստ, հանգիստ, այս կարևոր այս խոշորների հարցեր ինչ է լավ, հանգիստ, հանգիստ, հանգիստ ասում եմ, արա դու մերոնց հական ես, ոնց են հանի, այլու մի գորգրա, Sirius, Sirius Sam, Sam էլ է ավրիշույց, Sirius ն է Sam էլ է, մենք լուրջ տղա ենք, արա վերջը, ավ կրտելու բաման չկա, սախ կյանքա, բայց մեզի պետչի, իսպոլզվեց վտարոյ գլուչ, ավսյո, այդ կան նա, այսի, ռակետ մակետ տվեց, ռակետ մակետ տվեց, ավսյո, ինչ անում, ռակետով դրանց ինչ անում ես, միրոպ էլ է, դե ռակետ, ռակետ, ավ չեմ տենում է դեմ ես համայրա, այս սրանց, այս շիտանոսեսների արձերը որ լիտան, լավ չի, լավ չի, լավ չի, լավ չի, հանգիս տորա թե, ջումպ, ջումպ, այս սրանք հավ կրտենք էլ ինչ արնելու է, այլավ շատ չենք, դրաբաշենք էթ հանչ է, որ ասել ծավցացնում են, ինձի չէ էր է, այս մատից է խպմը, այս դեպ ենց 95 ակյանք էր ես, տրեցի գլուչ, ուրա ովա, հեկ եք, այս դեպ ենց պիս նրանք տուվտակ ենթանի են ենց, ես եմ ինչ էլ չեմ ներկայացնում իրանցից, եկեք, հլ շատովի եկեք, որ այս մոտից էր, այ ծուլը թեմա է, այ ծուլը թեմա է, ծուլիկ, ծուլիկ հանգիստ, որ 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 լլլլ լլլ միրոպը, ոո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 ո
սիրը խելոք, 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 խելոք։ Ահա։ Նումերնի։ Ո՞, ցելերը թեմ են։ Լավ չէ, լավ չէ։ Քիչ
Թերա գնահատեցի, սենց ասաց, դրանից էլ տենց եղաղ, իշուտ փոխ է ռակետ. Հանգիստ, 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 ընգեր, տանգիստ, հանգիստ, ծլերը եկան, ծլերն եկան, չենք թողողկան. Ադը լիքը ռակետ կա մեկա արեկ ասեր է, ծուլիկ, ծուլիկ անգիստ, ծուլիկ անգիստ, ծուլիկ անգիստ, ծուլիկ անգիստ, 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 որ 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 ծոլերը բեսանդ են խպում, արա չէ լավ է, ջղայնցնում են ինձ երդան, պյատ եք ջղայնցնում, մինոպ է, ույս թմա ես սխալ ուղության բրնայթում, արի, հանգիստ, ուրա չեմ տենամ, այս սենց է, ինչ կապ էր, ոթերով հելար, ալդ այժը շատ էլ օգտագործեմ ռակետ, դրան պետք էլ չեր էտքան, դնենք մեր, ինչ է ստրիկը, որ պրոստը գույներ էլ նայք եղպես, զվել է լուրն եմ ասում, ինս մի տեսակ, թավուր այլ է եսը, ստարանք բաման չեք թողե եմ մար, չիտվյորդի պիրի կլուչած էլ էղավ, էղավ, ուսը հետ էլ կոգտագործենք ես ինչ էր, պադրոն, մադրոն ես իմ ինչ, որը վատ ես դու, հա չէ լավ տենց ես եմ իչ թեմա չէ ինձ սրանք ա ոնց որ, այսի հեջ, սրանք հեջ, սրանք հեջ տրացով տրակող գյադեք են այն տենց թեմա չէ, որոլ ընդեն այ, արա անգեր ճան, չէ էր ես չուր շատ էլ, նայ, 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 սան ձը գզում են ստե, արա սրանք չմ էր ռան արա, արա մի արի տենց վրես, աղբերական, ես սրանք բոս են, արա այս ինչ է կանում, արա անգեր ճան, արա շատ եք, շատ եք, սեն շիլնի, այս, այս խաղը մեջ այս ա կայվ հելի, ուգում եք, անդիվ ան համար մարդիկ որ գարձ, ուրա, ովա, հու արա, արա լիտենա, այսի մանյակ տիպը հելի, այս մերիլ է, շուտի մեջ մեր են է, Rodriguez wins again, որը չերը շուր շատ է ինչ է, մադրոն, մադրոն էրս է պրծցրին, ա տեղը տեղին,
Ուսի եթե տապանիցնի զադանյա է, այոր, դե մնացած էլ չխոսամ, չէ ինչ կարա ալնի։ Իստ մա հետաքրքիր բան էլ ա տալու վերջում։ Ոնց արալը մի հատ էլ կլյուչ կա, հետի լուրջ թեմա է։ Վերցելու բաման չունենք։ Այս ինչ այս տեղինը ուրիշ բանը։ Այլ պրոստը գույները լավ չի չէ ստելում է։ Այս լակացիայի գույները, թե չէ ընդհանուր խաղում։ Բարի լույս Արման ջան։ Ինչ։ Ինչ։ Հա, վսյո։ Արա լավ պրծան։ Լավ պրծան, բայց ես ինչ է։ Չորն է դրա։ Վսյո։ Ստե չորն է դրա ունենք արդեն։ Դրա խաթրենք այդքան կռվում։ Այսինքն որոնել գույները ու հանգիստ կկռվեի, չէ՞։ Ջոգը չէ՞ որ փոխավ գույները։ Այսա լավ, ընթացքից կփորձենք երևի թե ինձ թվում է կտա։ Ինչ որ կենթանիներ, որոնց վրա դու կարողանաս փորձել չորնայ դրան, այսինքն չէ՞ ճամփել։ Ես ճամփա երևում։ Ցխա ինձ թվում որ ոչ մի տեղ չի տանելու։ Բնականաբար ոչ մի տեղ չէր տանում։ Լավ էլի։ Մի տեղ գոնե տանեիր էլի։ Պապաստ վրիմ մեր հիմնական զադանյան է ու մենք հիմա ընթանում ենք այդ ուղությամ։ Այս զադանյան կարա ինք չանենք, բայց դե համ էքշնի պահն է, մի րոպե։ Այս սենց չեմ եք եղպե։ Չի ջոգի։ Ճիշտ ասեմ չեմ հիշում։ Ստեղ արանք մի տեղից է մեկը։ Ա, այս է։ Պապաստրիմ, значит, պապաստրիմ։ Հետա քրքիր մասի վրա եք այն է, բայց ինչ կարծիք եք։ Արժեր էլի, վատ տեղ չէր։ Ցարմար խփոցեր։ Պատրոնը դլի ավտոմատը մաքսիմում։ Ուստե բաց տարածքներն էլ, հետի նշանակում է վատ բան։ Բայց մեկ եք միատ սարանք սնց ուսումնասին եմ էլի։ Ես բրոնիկ մրոնիկ բամա սնց խարը բաներ ալում։ Վերցնել պետք է էլի ճիշտ է։ Նեղ մոմենտին, որ լիքը վրես վրակ կգա, այդ վաղ չմնամ էլի առանց պատրոն պիստոլետով։ Ինչքան էլ պատրոններ այդ բրցնի, պիստոլետ ունես ճիշտ։ Ես եմ անամատ պրակաչկա եմ, արևոր դվուստվո էլ կա եմ կարող վերցնեմ։ Ինչ է, ով է։ Արա լավ էլի։ Ես ես մանր դեպիլ կենթաններին հայ։ Օրակ ես ով ես։ Ես է գիտեմ քիչ են։ Հանգիստ։ Ով է։ Արա ես ինչ է կանում, արա հանգիստ։ Իվան դեք դուք։ Ես չում էր, ա։ Մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե, ետով ա կրակում։ Հելով։ Արա պայտական են շատ են գարի, չոտքի խարնվում ես իրար չես իմանում ինչ անես։ Եա, բայլ ու սապեր։ Արա լտենա, պխետ չէ ոտ։ Ինչա խոսում արա։
Մի պատրոնից արա։ Օպ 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 չէ, չեղա։ Հանգիստ։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Այս տակից վրից հետ գալի։ Ասեմ, որ նեղ դրությունը իրոք շատ են։ Ես թում ավտոմատը ստե ամենաճիշտ տարբերակն է, բայց առաս շատ են որա։ Վերևից է լրանք են է կրակում, կյանք, կյանք։ Հլը մեր է կարա սաղը։ Հանդի պախն ես, ուրիշ տարբերակ չունես։ Հետ հետ կաշվելը, որ տակից էլ, վրից էլ գալս են, ավտոմատս էլ պատրոն չունի արդեն էսա։ Հանգիստ, հանգիստ։ Հալա ստեղից ռելոդիտ։ Ես ինչ շարիք էր արա։ Եկ եկ։ Այս ես սրանք տուվտար կենթան են, ես այն ինչ է։ Ու արյու արա։ Ու արյու, դրանց ինչով խտեմ։ Այն ես գրանատամետ չիք, արա, արա։ Մերի։ Մերի։ Վերևից, վերևից շատ հոյակա տարբերակա։ Հնաց վրեն։ Կարս ես արի։ Եկ, եկ։ Կմբ, կմբ։ Ոստա եսի թրնելու հատկություն ունի ես հրա գրանատները։ Դրա համար չես կարմ էլի, կոզաս ծելին տոշնի խպես։ Ոտերի տակ պտի, արը բայց կյանք չում ենք, որ ընգեր չում։ Բրիվետ, բրիվետ դրուժոք, դու գլուխ ունե, հարոք ու։ Տոշնի կրակի, տոշնի։ Արա սնայպեր մոշնի զենքա։ Ում ես կրակում։ Արալի դրանցից, արա սում են, շատ եք։ Շատ եք չեղա։ Միրոպ է, ես պոպ։ Արա հանգը ստացեք։ Մեծի հարցերը որ լուծում ես։ Ես պուչուները էր։ Բայց ստե վատ դիրկ չի ես վերևը։ Բայց չերես չուղ շատ եք ոնց որ գալի։ Արա եկավ։ Եկավ, եկավ, Արմանջան եկավ։ Ու մենակ չի գալի, էտ էլ կեզ ասեմ։ Արա լավ չեղավ։ Ես սերիայիմ ընձիմ ոնց որ տեղը տեղին լխկում են, ա։ Sorry, boss. Ոնց որ բան չէի ասում, հա։ Արա ինչ է լարակ ես դու քայլը։ Մերի, հա։ Ուջուրների վրա ուշադրություն չենք դարձնում։ Արա լավ չէ, սենց չեղա։ Ջղայնացա արդեն։ Իսկ որ ես չղայնանում եմ, էչ լավ բան չի ունեմ։ Այս էչ, այս էչ, այս։
Արա, սրանք էլ միանից են ախր գալի։ Օ, դրությունը լուրջ է։ Արա, չէ վարս են ժորդ։ Չոտքի արդեն ժղայնացա։ Հա, սրան սնայպերով խպելը ճիշտ տարբերակա։ Հանգստացել է։ Մերը, մերը, չէ դե։ Ասի որ հենց մի մատ ռակետով տվեց սո եմ էլ եմ, հա։ Ախր էի անի։ Արալը կայնի, կյանք չկա։ Կյանք չկա, ժորդ, կյանք չկա։ Դրա համար թռնում ենք, թռնում ենք։ Արա, դե ես սխալ եմ անում, էլ է։ Ոդի քայլ էի, հա, քայլ էի։ Արա, լավ չէ, կլես տենա ինչ գալ են, գալի, արա, այս սով են։ Նրա ռակետներն էլ սմերծելն է։ Օպ, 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 ռակետ, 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 թռնք, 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 էն ինչա։ Էն ինչա, մի բան տեսա։ Լավ չէ, կար այդ ինչ կրակելը կա։ Հարման հանգիստ, հարման հանգիստ, հարման հանգիստ։ Այդի գնաց։ Արա վրես էլ ռակետը։ Թեքում ենք ես։ Դավայ, դավայ, կյանք չունենք։ Չենք մորան, որ մենք կյանք չունենք։ Անընդհատ դիշարվես, անընդհատ, արա, բայց սրանց ռակետները ինձի մահի կհասցնեն։ Կյանք չկա, կյանք չկա, կյանք չկա, թռանք, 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 ռակետները, օփ, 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 էսյանը լիքը բաներ մաներ կա։ Թռիչքելով, թռիչքելով, Արման ջան, թռիչքելով։ Արա, այս սուր մտար, արա, Արման ջան, արա։ Ճղայնցա արդեն, լուրջ ճղայնացել եմ։ Ուրս։ Կյանք, կյանք, պախանք, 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 վերցում ենք ռակետը, վերցում ենք ռակետը, պախանք, որը սարը, որը ստենը, ատ չէ եղավ սենց, արը արդեն ջղայն ծնում են իրոք, չէ է, Արա կարողա հետ, չէ ես ա, չէ ես ա, տոշնի ա։ Այս իրան կանի կարանք ստեղ խպում ենք։ Կյանքերը վերցիմ։ Այսի թեման, այս, արա լավելի, լավելի, կյանք չկա, կյանք չկա, նայ։ Արա չէ։ Չգիտեմ, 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 հելանք, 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 լավ, ես սրան թողում եմ ստել, լավ։ Այդ է լավ ոթերով, լավ, թայա։ Պրեզ այս այմսը։ Ա, սրանք արդեն կզին, այնձի։ Երկու ատին։ Մեկ, երկուս, մեկ, չորս։ Մերար, մերար,
Արցել մենք էս ու ասում ենք եկեք։ Ուստի վերև ինձ չեն կարող ապեն։ Այդ հաստատ։ Հանգիստ, հանգիստ, Արման, հանգիստ, հանգիստ։ Չէ որ դու կարող ես։ Հանգիստ։ Այդ մեռավ։ Yep, we got it. Էս էր արա։ Էս քան սրա վրա էի չարչելում արա։ Ես ձեր մարդասողի արա։ Մարզում այդքան էլ բարդ չէր, հա։ Բայց ես թվում ասեմ ամենաճիշտ տարբերակը, որ կարել էր արած շատ շարժվելով։ Բայց դա ռակետներն էլ չէ, կյանքերս պրոստը նենց էր, ստացվե թե քիչ էր, դրա համար ոտենց մի քիչ բարդություն առաջացավ։ Դե չէ, որ մի քիչ շատ ըներ, ստե վազվզելով ասենք մի ռակետից մյուսը բան կհասցնեի, ու խնդիր չէր առաջանա, ինձ տենց է թվում։ Ընտենանք ստեղ արենք ինչ կա, ես պադրոն, մադրոն, ոչի բան չունենք այ եղբե։ Սենց ոնց կեղի։ Չէ, բայց լրվանք, ես մի տեղն էր, որ իրոք դժվարություն առաջացրեց մեզ մոտ։ Ես ինչ ա։ Ասենք խի այսի փակ, որ ոնց կարելի է մտնել։ Անիմաստությամբ ենք զբաղված, թե ուրիշ ձև է մտնելու ձևը երևի։ Ահա։ Ինձ հետ կրկիր այնտեղ ոնց են հելնում։ Ով կարա ինձ բացատրի բաբշե։ Ասենք ստե վերևը ոնց եմ հելնելու այստեղ։ Ոնց կարելի է հելնել դա, եթե ես գյադին չի թռնում։ Այդքան չի թռնում։ Ո՞վ նավի կա բարձր թռնելու, չգիտեմ, ժողովուրդ։ Գուցե ես եմ սխալ, եթե ինչ-որ մեկը գիտի, ասեք։ Բայց շիֆթով սենց հանգիստ չի թռնում, եթե սրտից բարձրացեմ, վսյո։ Ինչ ասթե, արդեն կորած եմ, ստե ոչ մի տեղ էլ չեմ կարող ելնեմ հետ։ Yo boss, which way you want to go? City or ruins? I don't know. Quinn. Արցել, վսյո, անցանք, ես էլ անցանք։ Հաջորդ գլաբան, իդուշի է նա սմերջ, ոո։ Եթում ենք կոտորվելու։ Ավեք շեն ժողորջը։ Չէ ասի, որ այդպես չէ, ես չուր հետաքրքիր խաղ, հա։ Պրոստը ես այն մի քանի մասերը նախորդ, ասենց ասած խաղացել եմ, ժողով։ Ես թվում է շատ էր այդ խաղացած կնեք, մանավանդ թուր կոմպերի վրա լավ է թվում ու հավեսին խաղեր, էլի։ Դրա համար է, որ նոր դուս եկած խաղ, հա, մել խիչ էլի որ։ Հա։ Շուտ զզվելի ձեներ ա գալիս, լսում եք։ Արա, լավ չես դու։ Արա, այդ ինչ է սանում, ընգել արա։ Արա, իս շկեն թանեն արա։ Բադաշ զիլ արա։ Այս զզվանք։ Պախա։ Ոպ Ես կամ նա, ուր ես։ Որա խիաս դու տենց զզվելի կենթանի։ Որա ոչ մի բանի պադրոն ամերը չունենք է։ Կոնքրըտ նեղ դրությունը։ Ես ես մաներ մուներ բաներ ենք ընգաց հավակրտում։ Կարամ թռնեմ, մի կերպ։
Հենել ես ու գլվոր չլներ, ստե կյանքում չի թրնում ես իրան։ Իշկան ուզում ես վազի, մեկը չի թրնում իրով։ Իդեմ գգտնվեն ատենց խելացիներ, որ կասեմ պտի վազես նոր թրնես, բայց չէ, նե ասեմ իմանակ։ Ու ոտերի ձեննա իմ։ Արա լավ էլի։ Սզվան կենթան ես դու։ Հրգես կանաշները վրեսնայ։ Չեմ տենում, ուր ես։ Ուր արա, ստե արանք մի տեղ է։ Ինչ ես զզվելի ձենը հանում ու լուրջ եմ ասում։ Չես կալ ես կամ։ Այսա ոնց էլ չէ կհանդիպ եթե չէ։ Շտտ քիչ մարդագարի, ես չեմ կարում ժողում խի։ Ուրեմն գածը մանր, մուներ բան հավաքելով ստեղ արանք։ Բրոնյա, մի քանի հատ պատրոն, եսի մինչ։ Զզվանքներից ով կա ստե։ Հոպ, հոպ, հոպ։ Ah, lovely. Move out of it. Hello, Ortens. The Zenek of Nice. Արնվելա պետք իրար, այսենց որտև թուրնում եմ վրետ։ Դե ասեն ես վաղթին ենքոմ։ Ահ, սկարպիոն։ Արի ասեմ էլ է։ Գնաց, սկարպիոն չկար։ Արա, ընգեր ճան։ Ունգեր ճան, այսի վարենի տիպը ասեմ ձեզ, բես ամտրան է, ճոգիք վերջի պատրոնը, հետի որ եկել էր չէ հանգարձ, բարի գալուստ է երլում, դրա ռակետով էլ կարել էր ծխել, բայց դե, Սնայպեր էր ձերը, սնայպերով կրակի։ Այս ինձ որ հինադու բանան, իչ ոգում ես։ Մանր, մանր, սկսենք սնց հավաքրտել ստե արենք։ Հի չեմ ջոգում, հի ասենց ու գլելով շպրտաց են է։ Սաղավքինք, ով կատեղ, ոչ ստեղ հանք էլ չէ վրան, ուչ նավի գատար, այսք սխալ ուղության որետում ես, կարմ ես ձեզ սխմես, նավի գատար մի ասնես, պեծ հալը չեմ ուզում խի, հատ ուսում նասիր ենք ստեզ ռակետ, մակետ, Հեղաց ավքենք, կայվ կթանք։ Հանք ինչ կայլ է։
Ես բաներ, կարա սենց հետևից էթ ասեն, հա։ Լավ եք ասթե, հետա։ Հասկացանք, լավ եկեք ես կանով ավարտենք, այս հեծանիվի զնակի մոտ ավարտենք, ժողովրդյան, մյուս մասում կշահունակենք, հլը տենանք ինչ է սպասում, դա բերից կալիզեյու, կալիզեյը գիտեք, չէ, որ նայն կլոր տեղնա Հռոմում գլադիատորները, որ մարտն չել են, սենց ասաց, դա բարը տա ինձ թվում է, հետա քրքիր բաներ է մեզի սպասվելու, դու կամենակարևորը, ժողովրդյան, չեք մոռանում լայքերի, ընկերների հետ կիսվելու մասին, ձեզ հետ ինչպես միշտ ես էի Արմանը, հաջողություն ձեզ. Որ այն եկավ, որ ալը մի րոպե։ Ու, չի թողա մարդկանց նորմալ հաջող ասեմ, արա։ Այ, մի իրոքից հաջողություն ձեզ։